Ողջունում եմ բոլորին, հրաշալի նախաձեռնություն է, հատուկ շնորհակալություն Հայրփին Վաչին, այս լավ նախաձեռնության, կարևոր նախաձեռնության եւ այս պայծառ ուղեղներին մեկտեղելու համար, ու շնորհակալություն ինձ էլ ընդգրկելու համար այս նախաձեռնություն, նաեւ գնահատեցիք արվեստ այս Սարյանի գործի, քրոջ այս աղջկա 8-ամյա աղջկա վերստեղծումն է, այնպես որ մենք անդադար խոսում ենք ստերնդափոխության եւ մշակույթի փոխանցման մասին, կարծում եմ այդ յուրաքանչյուր ընտանիքում իհարկե մենք բոլորս կարող ենք աշխատել այդ ուղությամբ։ Վերնագիրը իմ բաժնի էկլեկտիկ տաշտից դուրս դա իհարկե հղում է բոլորին վերջերս ազգային ժողովում հնչած խոսքի փոխվարչապետի կողմից, պարզապես անդրադառնալու, որ մենք երբ որ խոսում ենք արևմուտք, արևելք, միքսի մասին, երբ որ մենք խոսում ենք հնի և նորի մեկտեղման մասին, այնտեղ մենք խոսում ենք իրականում շատ ավելի խորքային և բազմաշերտ խնդիրների և իրականության մասին, և ես կուզեմ մենք անդրադառնանք դրան և անդրադառնանք այդ շերտերին։ Իհարկե այսօր արդեն բազմիցս խոսվեց, թե որքան տևական ժամանակ, գրեթե ամբողջ մեր պատմության ընթացքում մենք ունեցել ենք այդ ինքնությունը որոշելու հարցը, լինելով արևմուտքի եւ արևելքի արանքում, դպրոցից սկսած միշտ սովորել ենք, որ մենք այդ դարպասն ենք եղել, քրիստոնեության համար դարպաս ենք եղել, որից այն կողմ սկսվել է մահմեդական աշխարհը, Մետաքսի ճանապարհով մենք կապել ենք արևելքն ու արևմուտքը։ Եվ ես կարծում եմ, այդքան երկարատև լինելով մեր պատմական և աշխարհագրական կարևոր հանգամանքներից մեկը, մեր ինքնության հենց մի մասն է, այսինքն տարանջատել մենք արևմուտք ենք, թե արևելք, դա արդեն իսկ հակասում է այն ամբողջ ճանապարհին, որ մենք որպես հայ ժողովուրդ և նաև որպես աշխարհագրական տարածք Հայաստանը անցել ենք այսքան ժամանակ, մենք մշտապես եղել ենք այդ խաչմերուկում և մշտապես թե կրել ենք ազդեցությունները և թե տվել ենք այդ երկու ուղղությամբ մեր ներուժը։ Նաև բացի դրանից, ես ուզում եմ, որ մենք ֆիքսենք, որ արևմուտք և արևելքը ոչ միայն պատմական իրականություն է, դա նաև մեր օրյա իրականություն է, որովհետև դեռևս ցեղասպանությունից առաջ և իհարկե հատկապես դրանից հետո մենք ունենք աշխարհասփյուռ հայության հսկայական համայնքը, սփյուռքի համայնքը, և շատերը հենց գտնվում են արևելյան համայնքներում և ապրում են արևելյան միջավայրում, մշակույթի միջավայրում, և դրան ներսում պահում են հայկականը, բնականաբար ունենալով նաև որոշակի փոխազդեցություն, և դա միայն կարծում եմ գեղեցկացնում է և ավելի բնական ու իսկական է դարձնում այդ մշակութային փոխհարաբերությունները։ Ես ուզում եմ նաև այդ առումով գնահատել այսօրվա հարթակը մեր սփյուռքի մասնագետների մասնակցության առումով, ու նաև հենց Ֆիրդուսի պարագայում, երբ մենք տեսանք, Մովսեսենք սկսեցին ստորագրահավաքը Բրյուսելից և Նյու Յորքից, ու այս ամբողջ ներուժի համակցությունն է, որ իսկապես մեզ դարձնում է ուժեղ և մեզ դարձնում է ապագայի, ոչ միայն այսօրվա, այլ նաև ապագայի ազգ և երկիր։ Ես ուզում եմ կիսել իմ փոքրիկ պրեզենտացիան, որը պատրաստել եմ և որը ինձ կօգնի տարբեր շերտերի միջով փոխանցել մտքերը, որոնք որ գեներացրել եմ վերջին շաբաթների ընթացքում։ Վավերագրական կինոն, որը իմ մասնագիտությունն է, իհարկե նաև օգնում է վավերագրություն առհասարակ ֆոտո լինի թե կինո, օգնում է ֆիքսել ժամանակը, հա, այդ կադրը, այդ պահը, այլևս երբեք չի կրկնվի, բայց այն ֆիքսվում է այդ տեսախցիկի կոճակի միջոցով։ Ճարտարապետությունը իր հերթին ֆիքսում է տարածությունը, և այդ տարածությունը, որը ձև է առնում ճարտարապետության շնորհիվ, անցնում է ժամանակի միջով, և ակնհայտ է, որ այդ ճամփորդությունը ժամանակի միջով որոշակի ազդեցություն պետք է ունենա տվյալ ձևավորված տարածքի վրա, ու արդեն գալիս է տվյալ հանրությունից, որքանով հանրությունը կգնահատի և տվյալ ժամանակի ներքո կվերարժևորի տվյալ տարածությունը, կամ բաց կթողնի այդ հնարավորությունը։ Եվ մենք այսօր ըստ էության այս դիսկուրսը գալիս է նրանից, որ մենք ուզում ենք կանգ առնել և վերարժևորել և արժեք տալ նրան, ինչ որ մենք ունենք, ճանաչել այն, ինչ որ մենք ունենք, և մեր ժամանակի արդեն
մարտահրավերներով կարողանանք ճիշտ մոտենալ, ճիշտ պահպանել կամ ճիշտ վերափոխել այն, ինչ արդեն կա։ Բայց ժամանակը չի կանգնում, այնպես որ տարածության այդ ճամփորդությունը ժամանակի մեջ չի կանգնում եւ հետեւաբար մենք պիտի կարողանանք ճիշտ որոշումներ կայացնել։ Խնդիրը ոչ միայն մեզ մոտ է, հա, այսինքն որոշակի ժառանգություն ունեցող որևէ միջավայրում, որևէ մշակութային տիրույթում կա այս խնդիրը եւ կան այս մարտահրավերները։ Եթե մենք նայենք եվրոպական օրինակին, մինչև եվրոպական օրինակը ես ուզում եմ պատկերները ցույց տալ եւ միգուցե նաեւ հետեւորդներին ակտիվացնելու համար առաջարկեի գուշակել, թե որտեղ են արված այս նկարները, սրանցից մեկը արված է Ֆիրդուսում։ Միգուցե կարող եք օրինակ մտածել կամ մեկնաբանություններում գրել, թե որ մեկն է արված Ֆիրդուսում, եւ վերջում ես կանդրադառնամ սրան, նաեւ ավելի իմաստած բովանդակությունից հետո ավելի պարզ կլինի ինչի համար ներկայացրեցի։ Եթե մենք նայենք օրինակ եվրոպական փորձին, եվրոպական երկրներում եւս բնականաբար բազմաթիվ նման իրավիճակներ կան, երբ որ կա որոշակի ճարտարապետական կառույց կամ քաղաքաշինական լուծում, որը որ միգուցե արդիական չէ արդեն տվյալ ժամանակում կամ որոշակի քաղաքական փոփոխությունների արդյունքում պետք է վերաիմաստավորվի, եւ պետությունները եւ հասարակությունները կանգնած են խնդրի առաջ, ինչպես վարվել, եւ օրինակ գոյություն ունի Եվրոպա Նոստրա, եվրոպական մշակութային ժառանգության պահպանման ծրագիրը, որը աջակցություն է ստանում Եվրոպական Միության կողմից, եւ այն ըստ էության ամենամեծ հասարակական հարթակն է, շատ մեծ ցանց է, որում ներգրաված են եվրոպական բոլոր երկրներից մասնագետներ եւ կառույցներ, որոնք ըստ էության մշակութային ակտիվիստներ են, նրանք գտնում են օգտատության կարիք ունեցող մշակութային արժեքները, ճարտարապետական հատկապես արժեքները, բայց նաեւ ոչ նյութական ժառանգությունը, եւ դրանք բերում են ուշադրության, ու հետաքրքրական է, որ Եվրոպան ունի մրցանակաբաշխություն ժառանգության պահպանման համար, այսինքն այս հիմնական հասարակական ներուժը որոշ դեպքերում նաեւ պետական, օրինակ անցած տարի Վրաստանը պետականորեն մի նախագիծ է ստեղ ներկայացրեց, որտեղ իրենք գյուղերից մեկում շատ հետաքրքիր յուրատու բնակավայր էին վերականգնել, եւ դա եւս գնահատվեց Եվրոպական Միության կողմից, եւ Հայաստանն եւս ունեցավ նշանակալի մասնակցություն հնագիտության ասպարեզում Սոլակ 1 պեղումների նախագծով Թումոն, որպես ուսումնասիրությունների արդիական նոր տեխնոլոգիաների իր ծրագրով եւս արժանացավ մրցանակի եւ գնահատականի։ Ու ցանկանում եմ ընդգծել, թե ինչքան օրինակ Եվրոպայի համար այսօր կարեւոր է նորարարական մոտեցումը արժեքների պահպանման, վերաիմաստավորման եւ վերհանման։ Եւ ինչու ինչ է նորարարությունը այս համատեքստում, այսինքն կրկին ճանաչել քո ունեցածը, քո հինը, եւ դրա վրա նորովի մատուցել կամ նոր բովանդակություն կամ տվյալ բովանդակություն նորովի մատուցել, եւ սա անցած է կայուն զարգացման, քաղաքային զարգացման նախագծերի հիմքում, եւ այսօրվա մարտահրավերներում, եթե դուք ցանոթանաք եվրոպական օրինակ մշակութային նախագծերին, աջակցության ծրագրերին, նորարարությունը եւ կայուն զարգացումը հանդիսանում են գլխավոր չափորոշիչներից երկուսը, որոնք որ շատ են գնահատվում, եւ հենց այստեղ են, որ պետք է մենք կարողանանք ստեղծարար մոտենալ խնդրին եւ ստեղծարար գաղափարներով վերարժեվորել այդ ժառանգությունը։ Ուզում եմ մի քանի օրինակ բերել, խոսքը ոչ միայն օրինակ շենքերի եւ ճարտարապետության մասին, այստեղ մենք տեսնում ենք իսպանական քարի հանք, քարի հանք, որը երկար տարիներ շրջակա քաղաքներին մատակարարել է որոշակի տեսակի քար, եւ կամ սպառվելուց հետո ռեսուրսի կամ պարզապես գործունեություն դադարեցնելուց հետո այս ամբողջ հսկայական տարածքը վերածվել է արվեստի բաց, ինչպես մենք ենք ասում, թանգարան բաց երկնքի տակ, հսկայական այսպիսի ծավալներով ահրելի արվեստի սրահ է դարձել, եւ այս ամիջոցառումներ են լինում, եւ պատկերացրեք, որ նույնիսկ հանքը այսօր կարելի է վերաիմաստավորել եւ լցնել մշակութային բովանդակությամբ, այլ ուր մնաց, եթե մենք խոսում ենք արդեն առկա մշակութային արժեք ունեցող թաղամասերի մասին։ Այս նկարում մենք տեսնում ենք չինական օրինակ գործարանի վերագործարկման, վերաիմաստավորման ու վերագործարկման որպես
աշխատանքային ստեղծարար տարածք եւ սա արդեն ավելի ծանոթ օրինակ է, նման օրինակներ շատ կան հենց Հարևան Վրաստանում, բոլորս գիտենք ֆաբրիկան, որը որ գործարան է, որ արդեն վերջին տարիներին գործում է որպես ստեղծարար հաբ, հյուրանոց, կոնֆերանսների տարածք եւ այլն։ Այստեղ տեսնում ենք Մոնտենեգրոից մի օրինակ, հին քաղաքի վերականգնումը տուրիստական նպատակներով եւ սրա մասին իհարկե շատ խոսվեց։ Հին քաղաքները հատկապես արևելյան Եվրոպայի մայրաքաղաքներում եւ փոքր քաղաքներում ամենահրապուրիչ զբոսաշրջային կետերն են եւ այդ գրավիչ խայծերն են, որոնք որ հրապուրում են զբոսաշրջիկներին եւ դա մի բան է, որ մեզ մոտ իսկապես պակասում է եւ այն ինչ որ մենք ունենք օրինակ Աբովյան փողոցով, Թումանյան փողոցով, դա մենք չենք կարող ասել հին քաղաք, դա հստակության քաղաքի հիմնական ճարտարապետական շերտն է եւ հին ասելով մենք նկատի ունենք 19-րդ դարը, որը գրեթե պահպանված չի եւ մեծապես ուժել է վերջին թե 30 տարիներին եւ թե դրանից առաջ սովետական տարիներին։ Ցանկանում եմ սակայն բացի միջազգային օրինակներից բերել օրինակ Արցախի հանրապետությունից, Արցախից, Հադրութի շրջանից, այստեղ կա մեծ թաղեր անվանումով գյուղ, չգիտեմ, ով որ ծանոթ չի, ես ուրախ եմ ներկայացնել, որովհետև ես ինքս անցած տարի եմ բացահայտել։ Մեծ թաղեր գյուղը, ինչպես ցանկացած հայկական գյուղ, գողտրիկ, իր հրաշալի բնությանը ծվարած, սարի լանջին, այսպես կանաչի մեջ, և տեղի համայնքի եւ այնտեղից մեծահարուստների նաեւ աջակցությամբ եւ նախագծով այս գյուղը վերածվել է, մենք նայելուց ասում ենք կարծես իտալական գյուղ լինի, ես հիմա այդպես պիտի ասեմ, կարծես գողտրիկ իտալական գյուղ լինի, բայց ես ցանկանում եմ, որ մենք ի վերջո հենց սա կոչենք հայկական գյուղ կամ հայկական միջավայր, որովհետեւ ամբողջությամբ եղած ռեսուրսի, եղած միջավայրի բարեկարգման մասին է խոսքը, եւ որևէ նոր բան չի արվել։ Հիմա շատ գրավիչ, շատ հմայիչ, այստեղ կա bed and breakfast, կա, հա, հյուրատուն կա, սրճարան կա, արվեստի, արհեստի փողոց, կա շատ-շատ գրավիչ գյուղ է, որը խորհուրդ եմ տալիս բոլորին այցելել այս ամառվա ներգնա ቱրիզմի ճամփորդություններով։ Հիմա ես ուզում եմ նայել, թե մենք ինչ ունենք խնդրո առարկա տարածքում, հա, Ֆիրդուսում։ Ֆիրդուսը, կարծում եմ, բոլորը Ֆիրդուսը ճանաչում են որպես շուկա, բայց ակնհայտ է, եւ այսօր արդեն շատ խոսվեց, որ շուկայի շուրջ մի ամբողջ թաղամասի մասին է խոսքը, եւ ես մի քանի օր առաջ այցելեցի, մի քանի լուսանկարներ ունեմ, որոնցով ուզում եմ կիսվել, եւ շատ ենք խոսում Ֆիրդուսի մասին, բայց քիչ ենք տեսնում այսօր, եկեք մի քիչ նայենք նաեւ Ֆիրդուսի հետաքրքիր պատկերներին։ Սա հայտնի պասկական հյուպատոսարանի շենքի հետնամասն է, երբեք ես չէի տեսել այս տեսարանը, շատ գեղեցիկ էր եւ մի քիչ դժվարամատչելի, որովհետեւ այնտեղ շատ ջղային շներ կան, զգուշ եղեք գնալուց, բայց իսկապես արժի տեսնել ու բացահայտել այս հրաշքը։ Այս շենքը ըստ կառուցապատման նախագծի քանդման ենթակա չէ, բայց սրան դեմ հանդիման լինելու է փաստորեն հսկայածավալ նորակառույցը, որը որ աշատը ցույց տվեց։ Ֆիրդուսը այս փոքրիկ գողտրիկ անկյունն է իր ցանկապատով եւ իր թթի ծառով, որից շատ հյութեղ, որի վրա շատ հյութեղ թութ է աճում, եւ դա էլ չէ, թթի ծառերը Երևանյան ավանդույթ են։ Մեր բակում էլ կա թթի ծառ, բայց հիմա թիմա չկա։ Այդ թութ թափտալը կամ գնալ ծառից քաղելը եւ այլն, այդ ամբողջը Երևանյան նիստուկացի, Երևանի կոլորիտի մաս է։ Ֆիրդուսը այս գեղեցիկ շենքն է, Ֆիրդուսի 80 հասցեն, որը որ վերջին բանակցությունների արդյունքում կարծես թե դուրս է հանվել կառուցապատման ծրագրից, սակայն որքանով տեղյակ եմ, դեռևս վերջնական չի շենքի կարգավիճակը, բայց տեսեք ինչքան յուրահատուկ եւ գեղեցիկ նաեւ զարդանախշերով պաստորեն շինություն է։ Ֆիրդուսը, Ֆիրդուսի 17 այս շենքն է, որը քանդման ենթակա է, թե տեսնում եք, օրինակ պատշգամբի հետաքրքիր լուծումը եւ ներսի տարածքը, սա այդ շենքի ներսի տարածքն է, աստիճանավանդակը, որը սա բնակելի տուն է, ես իհարկե համաճարակային պայմաններում չթակեցի մարդկանց դուրը եւ չգնացի ներս, բայց լսում էի ձայները, բնակելի տուն է եւ ներսում մարդիկ են ապրում։ Ֆիրդուսը սև քարով շենքն է, որը քանդվեց 3 շաբաթ առաջ, և սա այդ շենքից մնացած դեկորներն են, տեսնում եք ինչպես հսկայական քարը մեջտեղից կիսվել է, կարելի է պատկերացնել, թե ինչպիսի ուժով ուղղակի ջախջախվել է շենքը, և որևէ խնամք չի ցուցաբերվել շենքին որպես որոշակի պատմական մշակութային արժեք։ Եվ հենց այս
Pastoren շենքի քանդման արդյունքում սկսվեց այս ամբողջ դիսկուրսը։ Այստեղ տեսնում եք, շինաշխատանքներ են պատուհանից այն կողմ ընթանում եւ այս բնակելի շենքը անմիջապես կապլավանի, ինչպես ասում են, փոսի եզրին է գտնվում, սրանից այն կողմ արդեն փորված է տարածքը։ Ֆիրդուսը նաեւ իհարկե կարմիր աղյուսներով շենքն է, որը բոլորս արդեն տեսել ենք բազմիցս եւ որը դարձել է ինչ որտեղ այս խոսակցությունների հիմնական պաստառը եւ պատկերը։ Կարմիր աղյուսները, որոնք էլի տիպիկ են եղել Երևանի համար, սակայն վերջին տարիներին տեսնում ենք, որ զգալիորեն պակասում է դրանց թիվը եւ հիմա խոսակցություններ կա այս աղյուսները համարակալելու, տեղափոխելու, բայց կարծում եմ այս կադրից էլ ակնհայտ է, որ դա պարզապես եկեք ասենք հնարավոր չէ։ Թեև մեզնից առաջ համարակալել են մարդիկ իրենց անուններով, միգուցե այսպես կարելի է գտնել գոնե սեփական քարը։ Ինչ պոտենցիալ կա Ֆիրդուսում, հա, այս նկարը ես չեմ արել, Անահիտն է արել, Սիմոնյան։ Ֆիրդուսում կա հիմա շենք, որը տրված է երիտասարդ արվեստագետներին եւ նրանք այնտեղ ռեզիդենցիա ունեն, երիտասարդները, նկարիչ, քանդակագործ, խճանկարող, ովքեր ունեն իրենց արվեստանոցները եւ ես այցելեցի, շատ կենթանի, հետաքրքիր, լավ միջավայր է, ես տղաներից մեկի քանդակն է, այնտեղ եք հիմա ապրում, այնտեղ չեն ապրում, բայց կյանք կա այնտեղ եւ ստեղծագործում են այս երիտասարդները։ Ֆիրդուսը այս այգիներն են, որ ընդհանրապես չի երևում, երբ որ զբոսնում ես շուկայի փողոցով, այս ներսի ընկած բակերում այսպիսի գեղեցիկ այգիներ են, այս ծիրանի ծառն է, որի տան սեփականատերերը վաղուց արդեն գնացել են եւ ծառը պարզապես անձրևաջրերով ամեն տարի ավելի աճում է, ծիրան է տալիս եւ տիրություն անող արդեն չկա։ Եվ ցավալի է, ու հույս ունենք, որ գոնե մյուս պտղատու ծառերը Ֆիրդուսու այս ճակատագրին չեն արժանանա նաեւ անոտատիկի այգին է Ֆիրդուսը, որը որ արդեն բազմիցս ցուցադրվել է տեսանյութերով։ Արդյոք մենք գիտենք Ֆիրդուսը այսպիսին, սա ընդամենը մի փոքր հատվածն է, սա այն է, ինչ ես ասրել եմ տեսնել 1-2 ժամում, արդյոք մենք գիտենք ինչի մասին է խոսք, արդյոք արժևորել ենք և վերարժևորել ենք մեր իրականության մեջ։ Մենք բոլորս Ֆիրդուսը գիտենք որպես շուկա, հիմնականն այս պատկերներ գալիս մարդկանց աչքին, երբ որ խոսում էին, ես երբ որ նայում էի այս լուսանկարները, նաև տեսա այս մեկը, որը տեսանյութից է եւ սա կադր է մի տեսանյութից, երբ փաստորեն մի քանի տարի առաջ այս շուկայի հատվածը քանդելիս են եղել եւ բնակիչների երեխաները մի կողմ կանգնած լաց են լինում եւ Փաստորեն տունն էլ չի, ընդամենը շուկան են քանդում, իսկ այս երեխաները այնտեղ ուզվում են, ասում են՝ մեր շուկան են քանդում։ Ինչքան է այս շուկան մտած մարդկանց կենցաղի մեջ։ Եվ այսօր իհարկե դրա մասին շատ խոսվեց ու կան մասնագետներ, ովքեր ամբողջ տեսություններ ունեն գրած շուկայի կարևորության մասին քաղաքային միջավայրում, բայց ես ուզում եմ իսկապես մենք խոսենք դրա մասին եւ հասկանանք, ինչու ենք մենք խորշում շուկա ունենալ, այստեղ շուկա ունենալու մտքից, հա, ինչու է մեզ համար դա վանող միտք։ Առհասարակ բոլոր այդ հին քաղաքները, որ մենք գնում ենք, այնտեղ ամենագրավիչ հատվածներից մեկը հենց շուկան է, որը ներկայացնում է տվյալ քաղաքի, տվյալ երկրի թե մշակույթը, թե բերքը, բարիքը, ամբողջությամբ դու մտնում ես տվյալ երկրի եւ միջավայրի կենցաղի մեջ։ Եվ խոսքը ոչ միայն արևելյան շուկաների մասին է, նույն Լոնդոնում, որը համարվում է ժամանակակից աշխարհի համար մեկ քաղաքներից մեկը, գրեթե յուրաքանչյուր թաղամաս ունի իր շուկան եւ այդ շուկան ամենատուրիստական, ամենապահանջված տեղերից մեկն է, եւ այդ շուկան ոչ միայն առևտրի տարածք է, որտեղ, այսինքն առևտուր է արվում ոչ միայն ինչ որ տեղից բերված ապրանքի, այլ նաեւ ձեռագործի առևտուր է տեղի ունենում, մթերքի առևտուր է տեղի ունենում, եւ այդ տարածքները նաեւ հարթակ են հանդիսանում տարբեր մշակութային միջոցառումների։ Ես Լոնդոնում սովորելու տարիներին փողոցային երաժիշտների մասին վավերագրական ֆիլմ պատրաստեցի եւ նրանք շատերը հենց շուկաների տարածքում էլ նվագում էին, եւ այդտեղ դու ծանոթանում ես մշակույթի, տեղական մշակույթի, իսկ Լոնդոնի տեղական մշակույթը շատ էկլեկտիկ է, նորից այդ բառին գանք, եւ այնտեղ տարբեր մշակույթներ ու ազգեր են խաչվում, եւ դու բոլորին կարող ես ծանոթանալ հենց շուկայական միջավայրում, ու սա զարգերակներից է քաղաքի, որը նույնիսկ ամեն թաղամասում իր զարգերակ ունի, իսկ մենք ըստ էության նման որակի եւ նման պետության կողմից հոգացությամբ վերաիմաստավորված շուկայի օրինակ ըստ էության չունենք։
Վերադառնալով նաև արևելյանի թեմային, կա մի օրինակ, որ ուզում եմ բերել, սա Երուսաղեմի Մախան Եհուդա շուկան է, երբ որ օրեր առաջ շրջում ենք Ֆիրդուսով եւ ինձ Արան Շահումյան, որ ընտեղի բնակիչը, ցույց էր տալիս այն շուկայի հատվածը, անմիջապես ես ասոցիացիա ունեցա այս շուկայի հետ, որը Երուսաղեմում է գտնվում, փոքր հին քաղաքում չէ, հին քաղաքի կենտրոնում չէ, բայց բնականաբար հին հատված է էլի։ Եվ հետաքրքիր է, ես ասոցիացիան ունենալուց հետո նայեցի շուկայի պատմությունը եւ պարզվեց, որ այն եւս 19-րդ դարին է ձևավորվել, ինչպես Ֆիրդուսի թաղամասը, նո, այս թաղամասը 19-րդ դարին է ձևավորվել, ինչպես Ֆիրդուսի թաղամասը, եւ այստեղ շուկա կա, որը պետությունը ցանկացել է քանդել եւ տեղում նոր թաղամաս կառուցել, եւ հենց քաղաքի համայնքը ոտքի է կանգնել եւ պահել է այս շուկան եւ պահանջել է պահել։ Եվ ի՞նչ է այսօր շուկան։ Իհարկե համերի, հոտերի հրաշալի համակցություն է, տուրիստական հրաշալի վայրը, որտեղ բոլորը այցելում են, բայց բացի դրանից, այստեղ ներկայացված են շատ տարբեր տեղական ռեստորաններ, կաֆեներ եւ բարեր, եւ երբ երեկոյանում է, տաղավարները շուկայի փակվում են մետաղյա այսպիսի դարպասներով, բոլոր դարպասները պատված են գրաֆիտիներով, շատ ամենատարբեր ճանաչելի եւ ոչ ճանաչելի դեմքերի, եւ միջավայրը անմիջապես փոխում է, այդ առևտրային շուկայական միջավայրը վերածվում է ցուցասրահի բացի երկնքի տակ, եւ բացվում են բարերը, տեղի են ունենում միջոցառումներ, հիմնականում երիտասարդությունն է լցվում այդ փողոցները, եւ մշակութային միջոցառումներ են լինում, այստեղ խոսվեց պերֆորմանսների մասին, այստեղ եւս ինչ որ համերգ է, տեսնում եք բեմ է, եւ բարերը, խմիչքը, երիտասարդությունը, այն ինչ որ մենք հիմա ունենք ինչ որ տեղ Սարյան փողոցում եւ Կասկադում, նման մի իրավիճակ է ստեղծվում այս շուկայում։ Եվ ինչու ոչ, սա ամբողջությամբ կարելի է նաեւ պրոյեկտել հենց Ֆիրդուսի օրինակի վրա եւ այնտեղ կա ամբողջ պոտենցիալը այս միջավայրը ստանալու։ Եվ եւս մի բան, խոսելով արևելյանից եւ նրանից, որ Ֆիրդուսի տարածքը փաստորեն սկզբնավորման օրվանից եղել է տարբեր մշակույթների հատման կետ, այնտեղ եղել են սկզբում ադրբեջանցիները, թաթարները, պարսիկները, հետո այլի պարսիկները եկել են։ Հիմա, երբ որ մենք ըստ էության Երևանի բնակչությունը հիմնականում գերազանցապես հայերն են, մենք այստեղ ունենք այս տարածքի շուրջ ունենք կենտրոնացում Սիրիա հայերի։ Եթե նկատել եք, օրինակ, մի հատվածում Զաթար պիցան է, մյուս հատվածում Սաֆրան կոչվող հաճելի ռեստորաններ, որը Սիրիա հայի հիմնած էր նորից, բայց այս պահին կարծեմ վերագործարկվել է մեկ այլ անվամբ, եւ քիչ հեռու Հալեպի շուկան է, որը հանրապետության մետրոյի անցման տակ է ձևավորվել, եւ հասկանալի է, որ ով որ գիտի արևելյան շուկաները, այդ փոքրիկ տաղավարիկները, որոնք մետրոյի անցումի տակ են, ընդհանրապես չեն կրում են կոլորիտը, որը կունենար իսկական Հալեպի շուկան։ Փաստորեն կամա թե ակամա նորից արևելյան մշակույթ կրող կամ արևելքից եկող, հա, այս գործարարները, այս դեպքում արդեն արևմտահայ հայց փյուրքահայ գործարարները եւս այս տարածքի շուրջ են իրենց գործունեությունը ծավալում, ու միգուցե այնտեղ իսկապես այդպիսի մագնիս կա